իմ վարչապետից շնորհակալություն եմ հայտնում։ Պարոն վարչապետ, ասեմ, պարոն վարչապետ, ձեր կազմակերպության առաջին օրվանից ես ձեզ հետ եմ։ Շատ եմ շնորհակալ ձեզանից, ոնց որովհետև մի օգնություն, որովհետև մեն այդպիսի բան ինձ պետք չէ։ Մենք շնորհակալ ենք։ Մենք մեր Մենք շնորհակալ եմ քեզնից, որ այսօր 10 օր առաջ 770 հազարի վիրահատություններեցին ոչ մի կոպեկ փող չուզեցին։ Շատ շնորհակալությամբ մեզի ճամփու դրեցին եկրեց։ Մեր հիվանդն առողջ է եւ լավ, շատ լավ։ Աստված քո արև պախա, քո շրջապատը արև պախա, մեր բոլորի արևը։ Շնորհակալ։ Մեր համայնքը շատ լավ է, մեր պարոն Գովեյանն շատ ընտիր, շատ լավ, շատ գերազանց։ Քաղաքապետարանում, համայնքապետարանում մտնում ենք, բոլորն հարգալից։ Դե պարոն Հովեյանն է մեր քաղաքական թիմի ներկայացուցիչն։ Ոչ, վախենամ էդոնցից։ Բայց ինչ կա վախենալ։ Ինձ 150 միլիոն մարդ ա տեսե։ Եմ փածխնել իմ ուսին, ես այդ մարդն եմ։ Եթե ինձ պետք եղի, պետք եղի, անպայման դու ինձ կընդունես երկու րոպե։ Եթե պետք լինի, եթե հարց լինի, բայց ես գտնում եմ, որ հարց չկա։ Շնորհակալ եմ, եղբայր։ Ես այնքան շնորհակալ ենք մեր քաղաքապետից, մեր համայնքապետից, մեր ժողովրդից, իրանց կազմակերպությունից այնքան շնորհակալ ենք, որ Մենք ենք շնորհակալ, մենք ենք քեզի իմ ընտանիքով, իմ ընտանիքով, քեզի առողջություն ենք ամենում, երկար տարիների կյանքը, քո գործերին հաջողություն։ Իմ գործերը ձեզնից է կախված։ Մեր էս իրենք մանկապարտեզն սարքում են, մի հատ էլ մանկապարտեզ ունին։ Ընթացքում է, ընթացքում է։ Այո, հիմա Երբ կավարտվի։ Աշխատում են շատ լավ է, շատ բարի։ Որ մարդուն էլ որ, որ մարդն էլ որ կսկսա բորբռալ, եսյան, էդրա բերնից կտրվե։ Ես ոչ ոքին չվախենամ։ Չէ, Իրանց բերնից կտրվե դրա համար, կոռուպցիա։ Չէ, չէ։ Ոչ մի բան ես չկարամ ասեմ։ Ես այդ ինչ Ոչինչ, ոչինչ։ Ժողովրդավարություն ա, կգոռան էլ, մենք էլ ենք գոռում, ուրիշներն էլ են գոռում։ Նորմալ ա, Քեզ առողջություն ա։ Առողջություն, առողջություն, կարևոր է առողջություն։ Կարևոր է առողջություն։ Բոլորին, բոլորին։ Կարևոր է, աջան։ Բարև եղբայր։ Հաճնում եմ քեզ։ Կյանքին մեռիմ քո ռիսկին։ Լսե։ Քո ռիսկին մեռիմ ես քեզ։ Հա, միանշան։ Ցավը տան։ Միանշան է, միանշան։ Ես իմ թոռնիկի հետ մի հատ նկարվի։ Արի, սպասի, մի հատ տուր։ Ահա։ Բայց ես տվել է իրան գլխին։ Հա? Էս, էսակի։ Ընկավ երև։ Հա ջան։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Պարոն Փաշինյան, Հա ջան։ ես գոհ եմ քեզանից և ձեր կառավարության։ Ինչի համար եք գոհ։ Մեր Ձեր արած գործերից մեր շնորհակալ մարզին, ենք։ ես ասեմ, Ասնանույն երկին Գետաշեն գյուղի համար ինչ որ արել եք, Իսկ ինչ ենք արել, ինչ ենք արել։ Ոչ մի բան։ 45 կիլոմետր ջրագիծ եք փոխել։ 4 կիլոմետր ցենտրալնի Բայց դպրոց էլ չենք բան կառուցել։ Դպրոցն էլ գործը գնում է։ Մի քիչ ձգձգվում է, հա, ուշացավ, դե ոչինչ։ Էս վերջ ես նամակ էլ էի ստացել ներքին Գետաշեն ժողովուրդը աջակցության նամակ էր, շատ շնորհակալ եմ։ Լսե ասեմ, այն մի բան էլ ներեք։ Ուրեմն ընտրարշավի ժամանակ սպասում եմ ներքին Գետաշեն գյուղում։ Շատ լավ, շատ լավ։ Ցավը տարա։ Ընտրարշավի ժամանակ շատ ժամանակ ենք ունենալու ժողովուրդ, որովհետև այս անգամ հերթական ընտրություններ ա, մեր հաշվարկով ամեն մարզում երկու օր կարողանալու ենք հանգիստ քարոզարշավ անել։ Ներքին Գետաշենն է մեծ գյուղերից Նկարվալ, մեկն ա։ Արի։ Շահեն։ Շահեն ջան, նկարի շա։ Ես թող նկար, թող նկար, լավ, դու պրծար, ես իմ շնորհակալություն։ Էս ով ա եկել։ Բարի։ Բարի։ Ոնց ես, թագավոր։ Նկարեցիր Շահեն։ Նկար։ Շնորհակալ, շնորհակալ։ Ամեն օր գրում եմ Նիկոլ Դուխով, Նիկոլ Դուխով։ Շնորհակալ եմ, շնորհակալ։ Շնորհակալ եմ։ Ասեմ, Փաշինյան ջան, մեր մարզին հատուկ ուշադրություն եք Վայ, դարձնում։ թագավոր մարզ։ Բոլոր մարզեն, բոլոր մարզեն։ Մարզպետին։ Երրորդ տեղը երբ մեր մարզն ա, որ այդքան ուշադրություն Էստեր մեր Ալենը, բարի, Հատկապես մեր Մարտունի Բայց Մարտունին գիտեք ամենաշատը ինչի համար եմ սիրում։ Ասեմ Մարտունին ամենաշատը ինչի համար եմ սիրում։ Որովհետև Մարտունին երեխաների ծնելիության ամենաբարձր ցուցանիշը ունի Հայաստանի Հանրապետություն։ Եկեք Մարտունու մի հատ ծափ տանք։ Հայաստանի բնակչության Մեծամասնությունը Այո։ Ամբողջ Արարատյան դաշտավայր։ Ամենաբարձր ծնելիության ցուցանիշն է հանրապետության։ Ջան, մենք շնորհակալ ենք ձեր բերած խաղաղության համար։ Մենք բոլորս Ուրա, ինձ չես տվել։ Ձեր բերած Հա? խաղաղությունը։ Դա Լևոն տուր։ Մենք էլի Սպասի, այստեղ։ կարիք չունենք։ Ստեղ, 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 ստեղ։ Ձեզ էլ մի րոպե ձեզ էլ նվիրեմ։ Ես էլ ձեզ, ձեր վերա, ա, չէ, լավ։ Բանից ես էլ, ահա։ Տվենք, տվեցինք եղբայր, ես էլ ձեզ, ես էլ ձեզ։ Ողջույն եղբայր։ Մայրիկ ջան, բարև, ինչ ես նեղված, ինչ եք նեղված, ինչ եք նեղված, ինչ եք նեղված։ Արի Նուշիկ, արի։ Իմ հետ լա, մեռնի կյանքիտի։ Նեղված չի։ Արի նկարել Մարտունի, լա, տես լա, շենցուկ Մարտունի, ցավը տանի։ Իմ Հովեյանը, նուր համայնքապետի հետ, մեն ինչ էր, շատ լավ ղեկավար ունի, քու գլխավորությամբ։ Պիր նստիս, ուրախ նստիս, ցավը տանիմ։ Ահա, մեռնիմ ջանից։ Իմ Հովեյան շատ լավ ղեկավար է։ Շատ լավ, շատ լավ։ Նա ընդե, ընդե։ Մենք, ահա։ Մեռա ջան։ Աջ գնանք։ Էս հա, այդ երեխեք։ Մատը տանիմ իմ թորնիկի։ Տուր, տուր, տուր։ Նկարը։ Բարի Փաշինյան ջան։ Բարև։ Բարև։ Առողջ եղեք եւ Այ Պարոն եղբայր։ Փաշինյան, մի խնդրանք Ասա, ունեմ եղբայր։ ձեզ, էլի ես, մենք ընտանիքով հաշմանդամ մարդիկ ենք, բացի ինձ, մեր գյուղում 300 ընտանիքի հողեր գնացել են տարբեր մարդկանց վրա։ Մենք թոշակառու մարդ ենք, Բանը, թոշակով չենք կարող սահմանների ապրել։ հարցն է։ Սահմանների հարցը լավ, իմ հող գնացել են հարևանի տղու վրեն, հարևանի, հիմա ինձ ասում են միջև այդ փողը չմուծես, դու չկարաս այս գործողություն անես։ Իմ մեղավորություն Ինչքան է ինչում փողը? եղեր, հա, որ Ինչքան է այդ այդ փողը? հողերի։ Դե քայ միջև անել հողա բաժին ինչ 50,000, այդ Լավ չեմ ամբողջ հասկանում։ հողերն Այն սահմանների ճշգրտման մոտ պրոցեսն է, հա? 300 ընտանիքի հող։ Այդտեղ ինչ վճարումներ պետք է անեն։ Մի հատ դուք, պարոն Հովեյան, ասեք, որ մենք ալ Երևի չափագրողին պիտի վճարեն, Այս տարի, այս տարի էլ Դա պետությանը պետք է կարկուտը չվճարի, խփե, փախագրող։ կարկուտ խփե, մեր գյուղի մեջ Դե ինչա եղբայր, փող ունեցող չկա։ Ինձ 20,000-ի օգնություն են տվել, 60,000-ի հարկ ա գմուծեմ։ Ես չգիտեմ ինչ կարամ անեմ, էլի խնդրում եմ, ինչ ձևի անեմ, այդ տունը գրանցենք, այդ ժառանգություն գնացա ամեն տարի ուզում եմ գրանցենք ու հնարավոր Ինչքան չէ։ հող ունեք։ Կա մի 60-70 սոտեղ, ասում է, այդ հողերը շատ է, տները չի գրանցվում, այդքան հող չպետք է լինի Որովհետև ձեզ։ սահմանները պետք է ճշգրտվի, չէ՞, սահմանը, ինչ հարց է, բանն ինչ էլ հարց է դա։ Հələ մի րոպե հասկանամ։ Առաջի պետգրանցումների ժամանակ այդ սխալների անճշտությունը որ կա։ 2005 թվից շատ կա, ամբողջ, հա, տարածքի վերաբերում է ժառանգության, ինքը պետք է այդ վճարումները կատարի, դա օրինական Հա, ժառանգության վճարումը։ Եվ պետական տուրքը։ տարիների ընթացքում, որ չի վճարել, հարկեր է։ 300 հոգու հող ուրիշի վրա են, ախպեր։ Չգիտեմ։ Դուք նկատի ունեմ միջին ում ինչ մնացել գումարի բոլորը։ մասին է խոսքը դա։ Եթե ինքը տարիներ շարունակ չի վճարել, ինքը կարող 100,000 էլ գերազանց։ Մտածենք, մտածենք։ Տարիներ շարունակ հարց չի։ Որ ես այս տարի 20,000 մանետ ընձի Մտածենք, մտածենք։ տվել, ոնց է Դե եղբայր, հարկեր մուծեմ։ Կարկտահարն Ես էլ հաշմանդամ, որ 200,000-ի դեղ են գրել, հիսա դիմենք ասում այդպես, դու ես մի անգամ էլ օգնես, շնորհակալ եմ Ես այդ տեղի Ծորագյուղի համայնքից եմ։ Որ? Ծորագյուղի, Մարտունա։ Մի Ես հատ- շատ շնորհակալ եմ, որ դու եկել եք մեր տարածաշրջան։ Էլ ենք գալու։ Հա, Մայիսին համար էլ առաջին ենք ես շատ շնորհակալ եմ պարոն Հովեյանից, մեր մարզպետից, Սանոսյան գնելից, իրանց աջակցությամբ Ծորագյուղում կա բանա, սարքել են գազի գիծ, ես Զովածի ծնող եմ։ Գազի գիծ են սարքել։ Հիմա 3 տարի է սարքած, կառուցած է, բայց գիծը չի գործում։ Ես շատ շնորհակալ եմ իրանցից, անչափ շնորհակալ։ Պրոստը ուզում ենք իմանանք ինչն է պատճառը, որ Էսա իմանանք։ մենք շատ դաժան վիճակում ենք, Էսա ձմեռը իմանանք։ անցկացրել այս տարի։ Պարոն վարչապետ, փաստաթղթերը ուղարկված է, մինչև գնում է համաձայնեցում է գազի գծերի ճնշման տակ դնել գալու, ինքը պրոցես է անցնում։ Բայց այս ընթացքում Ծորագյուղում, իրենց գյուղում դա միացվում է։ Նկատի ունեմ, քանի տարի անց է որ 3 տարի։ Բախիա ձգձգվում այդքան։ Մինչև գնում է համաձայնեցում։ Այսքան տևում է։ Մեծ խնդիր է, պարոն։ Ասենք Ես շատ շնորհակալ եմ այդ մարդկանցից, անչափ իրանց աջակցությամբ այս գործողությունները։ Կարող է ինչ-որ նախագծային բան խնդիրներ ա եղել։ Ես գազ բանի Գազպրոմի ժողովրդին կասեմ արագ կազմակերպել։ Անչափ շնորհակալ եմ։ Կապի կանեմ, կապի կանեմ։ Պարոն վարչապետ, ժամանակին։ Հա։ Շատ շատ շնորհակալ ենք, որ եկել եք Մարտունի։ Մենք ենք շնորհակալ, որ մեզ ընդունում եք սենց։ Ընդունում ենք մեծ սիրով։ Ընդունում ենք այս աղբրդիկի հետ միասին։ աղա տղա։ Շնորհակալ։ Միկրոֆոնը վրես քֆուր չտաս։ Չէ, ես քֆրկան մարդ չեմ։ Մենակ մի շատ ձգեք։ Նա տղամարդ իսկական դուխով տղա է, թող ռիսկով տապը գործի։ Դու գործում այլ ինչ որովհետև ինչ պետք է անի։ Քոչարյանը դեռ այստեղ է ու լեզուն էլ իրա բոյից երկար արել։ Հետո պարոն վարչապետ ջան, ես իմ անձնական խնդրանքն ունեմ։ Մարտունին համարվում է Հայաստանի ամենաթույլ զարգացած շրջաններից մեկը։ Տո, պա, պա, էս ինչ ասիր, էս ինչ ասիր։ Մեր խնձորներ, մեր միրգ ընդհանրապես։ Մարտունին է համարում ամենաթույլ զարգացած շրջան։ Լավ, էլի աղբոր։ Գործարան չկա ու Մարտունու բնակչության 30%-ից ավել դրսում են։ Հա, էդ ուրիշ, էդ պրոբլեմը կա։ Իսկ եթե արտադրություն լիներ, գործարաններ լիներ, Էսա ճանապարհները կբացվեն եւ գործարաններն էլ կլինեն։ Լիճքի գործարանը երբ է լինելու։ Լիճքը ինչ էր արտադրում։ Ջուր, հանքային ջուր։ Հանքային ջուր չեմ կարող ասեմ, բայց ճանապարհները կբացվեն եւ գործարաններն էլ, նոր գործարաններ էլ կստեղծվեն։ Քոչարյան։ Շնորհակալ ենք 2008 թվականի փետրվարի 20-ից ձեր հետ եք եղել մինչև Շնորհակալ եմ, եղբայր, շնորհակալ եմ։ Նկարվում։ Ժողովուրդ, արդեն պետք է գնանք, բայց ես քո ցավը։ Լավ մի րոպե։ Լավ եղեք։ Պինդ պայեք, էս երկիր պինդ պայեք։ Ձեզ հետ, ձեզ հետ, իրար հետ։ Առանց ձեզ մենք ոնց կպահենք առանց ձեզ։ Փաշինյան ջան, բարև ձեզ։ Էսա մի ձեռս բռնել ա, սպասի։ Սպասի, թողի բարև է։ Լավ։ Շնորհակալ եմ։ Քեզի մենք հարգված ենք, հարգած։ Շնորհակալ եմ։ Բարև ձեզ։ Բարև Այդ ուրախ ավտոբուսի մեջ մի հատ անպաշտոն ԿՊ-ականի տեղ չկա։ Այդ Բա երկու ցիլինդրից էլ ունիմ։ Հաստատ, հələ դրի, ուրա։ Տունն ա։ Հե, մոռացել ես շին։ Չէ, պետք է ցիլինդրը։ Պետք է ցիլինդրը բերեիր, որ վերցրու ես։ Կուսակցության անդամ ես, եղբայր։ Էս էլ քեզ։ Կպցնեմ։ Չէ, հարմար չի, հարմար ա, կպցնեմ սենց, կցավացնի, կհարի գլուխդ, բայց ոչինչ, կհանես հետո։ Մի հատ տեղ ինձ ճարես այդ ավտոբուսի մեջ։ Հալալի վարչապետի Շնորհակալ։ Ես էլ ձեզ հետ եմ, ես էլ ձեզ Այսպես ա, մենք Ես էլ ձեզ հետ եմ, ես էլ ձեզ հետ եմ։ Այս Շնորհակալ եմ։ համար խելագար։ Շնորհակալ եմ։ Ուզում եմ մի հատ շնորհակալություն ձեզ հայտնել։ Ինչի համար։ Շատ ուրախ եմ, որ Մայրիկ ջան, զգուշ, հա? Ու ես ուրախ եմ, որ դուք միշտ ամբիոնից Մի հատ ով կարա մեզի նկարի։ Ու դա ամեն ինչ ասում ա, որ ձեր տեսակը բարձր։ Ով կարա մեզ մի հատ նկարի։ Նկարեք էլի մի հատ, երեխեքին։ Ալեն ջան, իմ թագավոր ջան, մեզի նկար։ Մի հատ էս պիներից դու։ Երեխեք, ձեզ տվել եմ սրանից։ Վերցրեք։ Էս վերցրեք։ Մի հատ էլ տանեմ իմ աղջկան, ջան։ Էլի Անջատվել է հեռախոսը։ Չէ, մի հատ հազար։ Բայց չեմ։ Երեխեք։ Ես հավատում եմ ձեր հաղթանակին։ Շնորհակալ եմ։ Մեր իմ եթե ընտրությունները նկատի ունեք, մեր հաղթանակը ձեր քվեարկությունից է կախված։ Քվեարկեցիք կհաղթենք, չքվեարկեցիք ոնց կհաղթենք։ Ապրիս։ Լավ եղեք, լավ եղեք։ Հոս զգուշ։ Պարոն վարչապետ ջան, ողջույն, ցավը տանամ։ Խնդրում եմ մի նամակս ընթերցեք պարտադիր, խնդրում եմ։ Բախենք սենց։ Արդեն բա ավտոբուսներ թող մոտենան, էլի։ Հա, թող գան, սենց մենք գնանք, թող գան։ Ում չեմ բարևել, բարև։ Ում չեմ բարևել, ում չեմ բարևել, բարև։ Ում չեմ բարևել, բարև։ Ում չեմ բարևել, բարև։ Ում չեմ բարևել, բարև։ Եղբայր, ես վերցրու, ես վերցրու, ես վերցրու։ Բարև, եղբայր ջան։ Ուրախ եմ ձեզ տեսնել։ Ես էլ նմանապես, եղբայր ջան։ Հպարտանում ենք ձեզանով։ Ես էլ ձեզանով։ Լավ, եղբայր ջան, լավ։ Դուք լավ եք։ Ում չեմ բարևել, բարև։ Ցավդ տանեմ, վարչապետ ջան։ Դու ընտրվել ես 70%-ով։ Շնորհակալ եմ, Ժողովուրդը քո մեջքին ա։ Դու ժողովուրդի Շնորհակալ եմ, շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Լավ եղեք, շնորհակալ եմ բոլորիցդ։ Ում չեմ բարևել, բարև։ Ում չեմ բարև, իհարկե, եղբայր։ Չէ, պտի, էկրանը պտտի, այ։ Եղա, լավ եղեք, եղբայր։ Բա ավտոբուսը բերեք, բայց հակառակ ուղղությամբ, հա? Փողոցում են մարդիկ, այն կողմ ենք, էլի շարժենք։ Դե, թող ավտոբուսը հետևներից զգա։ Բարև, մի հարց, մի փոքր ասեք, եղբայր։ Հնուց տանջող 2002 թվի չափագրում են արել շենքեր ընդհանուր սեփական գյուղական համայնքներում։ 50% ստացել անձնագրեր, 50% չի ստացել։ Ոնց անենք։ Ունե, եղբայր, ախր սենց հարցերը ոտի վրա ասում եք, չեմ կարա հիշեմ, բայց հասկացա, որ ահագին տեղ չափագրման հետ կապված խնդիր կա, մարզպետի հետ կաշխատենք, համայնքի ղեկավարի հետ կաշխատենք, այդ չափագրման խնդիրները դժվար լուծվող են, թող գա, էլի։ Հա՞։ Դժվար լուծող է։ Այդքան չէ, բայց ինքը առանձին վճարովի ծառայություն։ Հա, այդ ժառանգության վճարն է պրոբլեմը, ոչ թե Դա ուրիշ։ նոտարի հետ է կապված, արդեն այդ վճարները Այսինքն կառավարության կադաստրի հետ կապված, համայնքի հետ կապված պրոբլեմ չկա։ Չէ, մենք չունենք։ Դե մարդկանց պետք է ներկայացնել, որ Իրենք գիտեն, տեղյակ են, ուղղակի իրենք այս փողոց չենք սարքելու։ Այս փողոցը հենց հիմա բան է, աշխատանք չէ, Լավ, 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 բարև ձեզ։ Էս եկանք շուկա, հա, շուկայի կողմեր եկանք։ Ում չեմ բարևել, բարև։ Ում չեմ Շատ բարև, դուխով։ Շնորհակալ եմ, եղբայր։ Ում չեմ բարևել, բարև։ Բարև ձեզ։ Լավ, եղբայր, ում չեմ բարևել, բարև ձեզ։ Բարև, եղբայր։ Դե ավտոբուսները թող մոտենան, ժողովուրդ։ Եկեք, հաջա։ Այս մարդկանց հետ։ Հա, դե հակառակ գնանք մարդկանց։ Որտե՞ղ։ Դե լավ, դե գնանք։ Գնանք հրապարակը, տեսնենք էլի։ Ես իմ ուստ եմ եկել, քեզի դիմավոր եմ, կյանքի Շնորհակալ եմ, շնորհակալ եմ, Մարիկ։ Բարով ես եկել, թագավոր ջան, բարև եմ։ Շնորհակալ, շնորհակալ եմ շատ, բարև ձեզ, բարև ձեզ։ Շնորհակալ եմ շատ, ես էլ ձեզ հետ եմ, մենք էլ ձեզ հետ ենք։ Շնորհակալ եմ շատ, շնորհակալ եմ։ Ռուպը կարող է, մի չցանեք, եթե մարդ կա, կարող է պետք է։ Խնդրեմ, եղբայր ջան։ Նմանապես։ Ճանապարհ, սպասեք, բարև եմ տղերքին, տղերք, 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 տղերք։ Բարև, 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 բարև։ Ում չեմ բարև է, Գագիկ, բարև։ Բարև, եղբայր, բարև ձեզ։ Հա ջան։ Ես էլ մի քանի հատ հարց ունեմ։ Ասա, ասա։ Մեր թաղում գալու տեղ չկա, չենք կարող։ Ո՞րն է ձեր թաղը։ Առաջին մանկապարտեզը։ Ինչ ծրագիր ունենք։ Պարոն վարչապետ, հիմա բանը Մարտունին ֆուտբոլի ակադեմիա ենք կառուցում։ Հա, ֆուտբոլի ակադեմիա ենք սարքում, բանում, ստադիոն։ Հա, մոռացել եմ։ Ֆուտբոլի ակադեմիա եւ ֆուտբոլի ստադիոն ենք սարքում Մարտունին։ Մարզադպրոց։ Հա, իհարկե։ Մարզադպրոց։ Հետո թաղերում էլ կսարքենք։ Հələ այդ մեծը սարքենք, գնացեք պարապեք։ Երեխեք լավ եք։ Դες նկարվեմ։ Նկարվենք, եղբայր։ Հա, անպայման։ Ձեզ տվել եմ սրանից։ Հա։ Հա, ում չեմ տվել։ Ես քեզ, ում չեմ տվել։ Վերցրու, եղբայր։ Վերցրու։ Հա ջան, բարև եղբայր, տուր էլ։ Ես երեխեքին մի հատ նայեք, էլի ախպերս։ Ես քեզ։ Եսի իրենց ցանկությամբ եմ եկել։ Մեկ էլ էսա։ Ինչ ա ձեր անունները։ Նկարվենք, եկեք։ Ունեք ով նկարի բա։ Արի եղբայր։ Կանգնեք։ 17 թվին ենք հանդիպել, որ Վերի Գետաշեն, ես խնդրեցի, Ներքի Գետաշենից գնացինք։ Հա, հիշում եմ այդ օրը։ Աստղաձորի տակ վտար ենթարկվակ, հիշում եք։ Հա, հա, հիշում եմ։ 17 թիվն է։ Շնորհակալ եմ։ Բարև ձեզ, ում չեմ բարևել։ Ում չեմ բարևել։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Լավ եք։ Շնորհակալ եմ շատ։ Բա ասում են այնտեղ մարդիկ են հավաքված։ Ինչ անենք, Դավիթ, նստենք ավտո։ Բարև, թագավոր։ Ժորժ ջան, կներեք, արդեն պիտի գնանք, էլի ժամանակ է։ Եթե կարելի է, պարոն վարչապետ, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ոնց եք, լավ եք։ Մի խնդրանք, ուրեմն Աբովյան փողոց երկրորդ նրբանցքով, երկրորդ առաջին միջնակարգ դպրոցն է։ Այո։ Մի երևի 500 մետր է, 500 մետր է։ Խնդրում ենք այդտեն թեկուզ մի թեթևակի, ոչ առու, ոչ, չգիտես, բան, տրոտավար, ասֆալտապատման։ Համոզված եմ համայնքի հետ կարող։ Արվում է, այս տարի արվում է, այդ կիլոմետր հատվածը կիլոմետր էլ չկա։ Ասում արվում, ասում ծրագրի մեջ արվում։ Գնացինք, շնորհակալ ենք։ Շնորհակալ ենք։ Շնորհակալ ենք։ Շնորհակալ ենք, շնորհակալ ենք։ Շնորհակալ ենք։ Շնորհակալ ենք, շնորհակալ ենք։ Այսպիսին էր Մարտունու մեր հանդիպումը, այս ճանապարհը վատ վիճակում է, բայց հիմա ծրագրի մեջ է, այս տարի ծրագրի մեջ է եւ այս տարի սարքվելու է։ Իմիջիայլոց շատ կարեւոր է արձանագրել, Խաչքար, որ գյուղն էր, մի րոպե, որ ճանապարհի հետ կապված, Խաչաջուր, էս ա մի հատ նայեմ էլի, որ անունը ճիշտ ասեմ։ Խաչաղբյուրում, հա, ճանապարհի, բայց տեսեք, ասենք հիմա գործնականում մենք չենք հանդիպում մի տենց բնակավայրի, որտեղ մի հատ խոշոր նախագիծ չի արվում։ Հա, ճանապարհը այս պահին կառուցված չի, բայց գյուղում մեծ մանկապարտեզ է կառուցվում, այսինքն դա նշանակում է, որ բոլոր տեղերում այնուամենայնիվ ծրագրերը արվում են եւ Մարտունին էլ ինչպես միշտ շատ ջերմ, Վարդենիսն էլ շատ ջերմ, շնորհակալ ենք շատ եւ Վարդենիսի եւ Մարտունիին, այսպիսին էր մեր եթերը։